Եթե ուզում եք դառնալ սեփականատերը գույքի, որին տիրապետում եք, ում պետք է դիմեք։ Երևի կադաստրի վարչություն պիտի դիմի, այնտեղ արդեն հասկանան։ Երևի քաղաքապետարան կամ այդտեղ։ Դե արդեն պիտի դիմի փաստաբանին, փաստաբանը ավելի ճիշտ իրան ուղղություն ցույց կտա էլի։ Քաղաքապետարանը ինքը պարտավոր է այդ հարցերը լուծի։ Եթե ուրիշ մարդ պրետենզիա չունի։ Դե սովորաբար դատարան են դիմում, եթե 10 տարի ինքը տիրապետել է, օգտագործել է, վաղեմության ուժով սեփականացնում է։ Արտակ Բաղրամյան վստահ է, որ պապի թողած կտակը ոչնչացրել են, ուզում է դառնալ պապի տան սեփականատերը։ Բայց աղջիկն են, այդ տունը վերաբերում է ինձ։ Ես 20 տարի ժառանգությունը բաց թողնված եմ։ Նախ լա իր առաջ ժառանգը կա։ Փաստաթղթերը լարկա չեն։ Բայց ես իմ աչքով տեսել եմ։ Ձեր մորաքույրը ունի ժառանգության իրավունք։ Հարցը է դա։ Արտակ Բաղրամյանը 10 տարուց ավելի ապրում է պապիկի տանը, վստահ լինելով, որ ունի սեփականատեր դառնալու լիարժեք իրավունք։ 3-4-5 տարեկան ժամանակ հանգուցյալ տատս եւ պապաս ինձ պահել են։ Իմ մանկությունը ստեղ անցել, բաղում խաղում էի, բան է անում, մեծացանք ամենքս մեր կողմով, մեկ էլ պապաս այդտենց հանկարծամահ եղավ, իր տղային բերեցին շատ վատ վիճակում, բանտեր նստել դուս եկել, ալկոգոլիզմի վերջին ստադիաներ, պապիս մահից հետո ինքը շատ էր մեր ահաբեկում եւ իր կողմին եւ իմ մորը եւ իմ ընտանիքին վերջը Դուք այդ ընթացքում այստեղ չեք ապրել։ Չէ, եթե ապրեինք, իրար պետք է սպանեինք, բայց մենք եկել ենք 2008 թվականի նոյեմբերի 24-ին, արդեն այստեղ որպես հիմնական ապրող են եկել։ Ախպերս որ մահացավ, ոնց քսեցի բռնեցի, ասեցի, ախպորիցս որևէ մեկը թող Հայաստանն ապրի։ Ես փուչուր աշկանը դիմեցի, արաքսի, դու կվարտիր ունես, Արտակի մորը դուր քու կվարտիր են։ Նրանք իրաց կվարտիրն ծախել են գյուղ գնացել։ Արի քորտանն ապրես տները քուն նայես եք օրող բերնեմ ստեղ էլի։ Ոնց եմ լետ համարնեցել կլեմ։ Որ տեսա չփան չանեմ, տանից դուրս գցեց, ասի դու սարի չմտես։ Գնացել ա որ մեծ զանգել ա, ոչ մեծ հարցրել ա, սաղ ենք, սալամաթ ենք։ Հետո դուք Արտակյանց առաջարկեցիք գալ այստեղ։ Էլ մի ախպորս եմ ասել ախպեր, Միշային ասել եմ Միշա ջան, վերջը մեր ախպոր տունն այլ անդերում դյուրը, են հարևանը զաբորը դեսնա տրել, էմինը գրիշը կանդել ա, բանալելա կապքան, վերջ ռեմոնտել ա, ստիպել եմ, ամեքինանց գործերն արել են։ Ասակյան իրանց հորցանը վերինգն են, մծացիրը որ ես երեխեն է 20 տարեկան, 25 տարեկան երեխա է, կամուստանա, շարունակություն է էլի, ախպորը շարունակություն է էլի։ Պապի մահից հետո նրա զավակներից ոչ մեկը չի դիմել ժառանգություն ստանալու համար։ Արտակն ուզում է դառնալ տան միակ սեփականատերը, բայց պապը բացի Արտակից ունի դուստր եւ եւս 4 թոռ, որոնք կարող են պահանջել իրենց բաժինը։ Ես 20 տարի ժառանգությունը բաց թողնված, ես չեմ այդ պատկերացնում, ինչ որ մեկը վերականգնի, առավել եւս եթե իմացել են որ հայրը մահացել է։ Նախդի լա իր առաջ ժառանգը կա, Արաքսյան կա։ Բացի թորները նախդի այդ մեկը կա։ Հիմա ոնց եք դուք սեփականացնում եք տունը որևէ մեկի համար։ Չնայած Արտակը պնդում է, որ տարիներ առաջ տեսել է պապի տան սեփականության վկայականը, տունն այս պահին որևէ փաստաթուղթ չունի։ Կադաստր ես ինքս բազմակողմանի հարցումներ եմ անել, ոչ կադաստրային հաշվառում գրանցում կա։ Այսինքն սեփականության իրավունք ոչ մեկին չի պատկանում։ Նույնիսկ թվային ծածկագրով ոչ։ Միայն ասենք քաղաքապետարանը տեղեկան կատարի, որ ես եմ այստեղ փաստացի ապրում, կոմունալ վճարները ես եմ ուծում, լույսը, ջուրը, աղբա ես եմ ուծում։ Արտակ Բաղրամյանը Իջևան քաղաքի Մերաբյան 10-13 բնակելի տան վերաբերյալ տեղեկատվության համար բազմաթիվ անգամ դիմել համայնքապետարան, արխիվային փաստաթղթեր, գծագրեր, ինչ այդ տան վերաբերյալ փաստաթղթեր, եթե ելներ, մեզանից դրանք է պահանջել,
Մենք իրան պատասխանել ենք, որ անհատական բնակելի տների վերաբերյալ արխիվ համայնքապետանում չկա, բնակելի տների վերաբերյալ արխիվները պահպանվում են Թանապես կադաստրի կոմիտեում։ Էս է բանն, կադաստրի լրիվ պատասխանները։ Սերգոյ Անտոնյանի անվամբ որևէ անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցում կատարված չէ։ Բայց ես իմ աչքով տեսել եմ այդ վկայականը, ու առավել եւս ինքը ոչ մի առողջար չի ունեցել։ Որտեղ է այդ վկայականը։ Դա հարցը։ Հարցը է դա։ Կադաստրին հարցրել եք, արդյոք այս գույքը որևէ մեկի անվամբ գրանցված է, թե ոչ։ Ոչ միայն ձեր պապի, այլ ընդհանրապես։ Թվային տասկագրով ես հարցում եմ արել, քարտեզագրություններ ունեմ այս տան, ամենի չոտքի համընկնումը, որ այս թվային տասկագրի տակ այս անշարժ գույքը հանդեպ որևէ, ասենք, կադաստրային պետական իրավունքների գրանցում որևէ աշխարհում գոյություն չունի։ Արտակ ջան, ես ուսումնասիրել եմ ձեր փաստաթղթերը, որոնք բավականին շատ էին, եւ դրա վերաբերյալ կան մի շարք հարցեր, կուզենայի միասին քննարկենք։ Առաջինը վերաբերում է արխիվային տվյալներին, դեռևս 1954-56 թվականներին ձեր պապիկի անվամբ կա գրանցված սեփականություն։ Այս մասով դուք ունեք տեղեկություններ, սա ինչ սեփականություն է, որ հասցեում է գտնվում, ովքեր են հաշվառված այս հասցեում։ Սկզբից Մեհրաբյան 15 այլը, հետո չգիտեմ ինչ փոփոխությունների, ինչ անվանով, ինչ ասենք թվերի փոխումների արդյունքում դառել է Մեհրաբյան 13A։ Այսինքն նույն տունն է, որտեղ որ դուք։ Հա։ Արխիվային այս փաստաթղթերում առկա տեղեկատվություն այն մասին, որ ձեր պապիկի անվամբ գրանցված է 500 քառակուսի մետր տնամերձ հողամաս։ Սա էլ հավանաբար վերաբերում է տանը կից հողամասին, ճիշտ եմ ես հասկանում։ Ճիշտ եմ հասկանում, որ ձեր պապիկի մայից հետո դուք եւ ձեր մայրը այդ հասցեի բնակարանում կատարել եք որոշակի աշխատանքներ եւ հոգացել եք, այսպես ասած, այդ ժառանգության փլուզումից։ Այդ պատմեք մի փոքր դրա մասին։ Հանգուցյալ պապից տվայի ժամանակ դենք ալկոգոլիկ էր ամբողջ տունը այն կոպիտ ասած գոմ։ Քիչ թե շատ մենք ենք լրիվ մակ։ Այսինքն բարեկարգել եք տնամերձ հողամասը, հավանաբար շինության հետ կապված եք որոշակի գործողություն։ Չէ, շինության հետ այն ձևով շինությանը օգուտ լինել, որ եթե այդպես էր մնացել էր, պատերը բաներ ելնու փլվելու էր, հիմքը փոշանալու էր, փլվելու էր։ Հասկացա։ Մենք ունենք նաև Հայաստանյան անշարժ գույքի կադաստրի կոմիտեի կողմից տրված տեղեկանք այն մասին, որ Իջևան քաղաքում ձեր նշած հասցեով որևէ անշարժ գույք չի հայտնաբերվել։ Այդ կուզեի մի հատ այս մասով հասկանալ, ո՞րն է պատճառը, որ կադաստրը նման տեղեկատվություն է տրամադրել։ Նույնիսկ կադաստրային քարտեզն են պահանջը եւ արդյունքում որևէ գույք են միավորվել։ Հիմա հիմքը կենտրոնից է գալիս, գնա Երևան կենտրոնից արժի։ Մեզ էս ատոვა։ Ուսումնասիրությունից պարզվել է, որ քաղաքի Իջևան Մեհրաբյան 13 հասցեով պետական գրանցում ստացած կամ հաշվառված անշարժ գույք առկա չէ։ Նման հասցեով գույք գրանցված չէ, սպայն ոչ հաշվառվել է եւ գույքագրման փաստաթղթերը առկա չեն նման հասցեով գույքի։ Դրանից կարող ենք եզրակացնել, որ առհասարակ, երբ այդ գույքը կառուցվել է, ընդհանրապես չի գրանցվել։ Կադաստրի մարմին չեն ներկայացվել համապատասխան փաստաթղթեր դրա վերաբերյալ, պետական գրանցում չի կատարվել, բայց հնարավոր է, որ քանի որ 2005 թվականին կառավարության որոշմամբ 2387 որոշմամբ փոխփոխվել է հասցեները, հնարավոր է գույքը արդեն ունի այլ հասցե, որը որ չի ներկայացվել եւ մեր մոտ արդեն չկա նման հասցեով, էլի։ Ուսումնասիրությունից պարզվել է, որ դիմել է հասցեով մեկ անգամ, նման հասցեով գույք չի հայտնաբերվել։ Երկրորդ դեպքում դիմել է անձի, որևէ անձի անունով, բայց այդ անձի անվամբ նույնպես գրանցված գույք չկա Իջևան քաղաքում ամբողջությամբ։
Արտակ ջան, փաստորեն 2008 թվականից մինչև այսօր դուք ամբողջ ծավալով տիրապետում, օգտագործում եւ տնօրինում եք այդ գույքը, ճիշտ է։ Միազնի։ Կատարում եք հավանաբար նաեւ կոմունալ ծառայություններից բխող վճարներ։ Ջուրը, աղբը ես եմ, լրիվ ես։ Տնամերձ հողամասը նույնպես մշակում եք, հա։ Այսինքն հետևում եք այդ սեփականությանը, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե։ Քաղաքացիները կամ իրավաբանական անձինք, դե այս դեպքում քաղաքացին, երբ իրեն չպատկանող գույքը անընդմեջ բարեխիղճ եւ բացայտ 10 տարի, հա, տիրապետում է որպես սեփական գույք, վերջինս հնարավորություն է ստանում այդ գույքի նկատմամբ ձեռք բերելու սեփականության իրավունք։ Սա քաղաքացիական օրենսգրքով սահմանված դրույթ է եւ կարծում եմ ձեր ռազմավարությունը, հա, խնդրի լուծումը պետք է կանա առաջին հերթին սրան հասնելու։ Քաղաքացին կամ իրավաբանական անձը, որն անշարժ գույքի սեփականատեր չէ, սակայն այն 10 տարվա ընթացքում բարեխղճորեն բացահայտ եւ անընդմեջ տիրապետում է որպես սեփական գույք, այդ գույքի նկատմամբ ձեռք է բերում սեփականության իրավունք, ձեռքբերման վաղեմություն։ Տիրապետման վաղեմությունը վկայակոչող անձը կարող է իր տիրապետման ժամկետին միացնել այն ժամանակը, որի ընթացքում այդ գույքին տիրապետել է այն անձը, որի իրավահաջորդն է ինքը։ Մինչև ձեռքբերման վաղեմության ուժով գույքի նկատմամբ սեփականության իրավունք ձեռք բերելը, գույքը որպես սեփականություն տիրապետող անձն իրավունք ունի պաշտպանել այն երրորդ անձից, որոնք գույքի սեփականատերը չեն եւ օրենքով կամ պայմանագրով նախատեսված այլ հիմքով դրա նկատմամբ չունեն տիրապետման իրավունք։ Անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ձեռքբերման վաղեմության ուժով գույքը ձեռք բերած անձի մոտ ծագում է այդ իրավունքի պետական գրանցման պահից։ Ձեռքբերման վաղեմության այդ հատկանիշները բարեխիղճ, բացահայտ եւ անընդմեջ Հայաստանյան վճռաբեկ դատարանը իր նախադեպային որոշումներում մատնանշել է եւ բացահայտել է, որն է նշանակում բարեխիղճ ձեռքբերում, որն է նշանակում բացահայտ, որն է նշանակում անընդմեջ։ Ես դրա մանրամասները այսպես հիմա չեմ ներկայացնի, որպեսզի իրավաբանական այսպես խրթին տերմինոլոգիայով չծանրաբեռնենք ձեզ եւ մեր հերոստատիտողներին, սակայն հիմնական էությունը կանում է հետեւյալում, որ անձը պետք է բոլորի համար տեսանելի եղանակով անընդմեջ 10 տարի շարունակ քայլեր ձեռնարկի այդ գույքը տիրապետելու, տնօրինելու եւ օգտագործելու ուղղությամբ։ Այսինքն անի այն բոլոր գործողությունը, ինչը կաներ հենց գույքի սեփականատերը։ Այդպես է լավ։ Եվ առնվազն ձեր, հա, պատմություններով, ինչպես նաև այս գործում արկա փաստաթերում երևում է, որ դուք նման գործողություններ արել եք։ Եվ համապատասխան պահանջով դիմել դատարան, խնդրելու, որպեսզի այս ուրեմն գույքը դառնա ձեր սեփականություն, այս գույքի նկատմամբ ճանաչվի ձեր սեփականության իրավունք։ Սա լուծումներից առաջինն է։ Սրա համար բնականաբար ձեզ հարկավոր է լինելու բազմաթիվ ապացույցներ, հարկավոր կլինի նաև կադաստրի կողմից գոնե այդ գույքը մատնանշելու, հա, որևէ փաստաթուղթ։ Մնում է ներկայացնել, եթե կադաստրային քարտեզից հատվածով նշագրված այդ անշարժ գույքը, այսինքն հնարավոր է օթեր լուսանկարված քարտեզի վրա ուղղակի նշել այդ գույքը, որը որ ուզում է հենց ֆիզիկապես գույքը, հա, տեղեկատվության տրամադրման դիմում ներկայացնի, ով է սեփականատերը այդ գույքի։ Երբ որ կբերեն կներկայացնեն փաստաթղթերը, գույքը կգրանցվի որևէ նշված հասցեով, այդ ժամանակ արդեն կարենք այդ հասցեի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրել։ Կադաստրի առաջարկած կարծում եմ տարբերակը շատ կարևոր է, որովհետև որպես գույքային միավոր դա պետք է որևէ մայձանում, որևէ մարմնում հաշվառված լինի եւ բնականաբար այս պարագայում դա պետք է հաշվառված լինի կադաստրի կոմիտեում։ Ուստի խնդրում եմ ձեռնամուխ լինել այդ մասով աշխատանքներ իրականացնելու։ Իսկ դա փաստաբանի միջոցով պետք է արվի, հա։ Կարծում եմ, որ ոչ, կարծում եմ, որ կադաստրի կողմից առաջարկած տարբերակը, որ այդ հատվածը նկարվի եւ քարտեզի մեջ դա հնարավորություն ստեղծվի ընդգրկելու, սա հնարավորություն կտա այդ գույքը, որը որևէ միտեղ գրանցված չի, գրանցելու։ Սա շատ առաջին եւ թերևս կարևորագույն քայլն է, որովհետեւ դատարանում պահանջ ներկայացնելուց դու պետք է ասես, որ այդ գույքը գրանցված է, ճիշտ է դրա նկատմամբ ձեր իրավունքը գրանցված չէ, բայց այդ գույքը բնության մեջ գոյություն ունի։ Հաջորդը բնականաբար պետք է ապացուցենք, որ դուք տվյալ գույքը բարեխղճորեն, բացահայտ եւ անընդմեջ տիրապետել եք։ Այս ճանապարհին մեզ օգնելու են ինչպես ապացույցներ, որոնց մասին քննարկեցինք, դրանք
կոմունալ ծառայությունների վճարներն են, որոնք 10 տարի անց դուք կատարել եք, այնպես էլ քաղաքացիների ձեր հարևանների կարող են օգնել նաև հայտարարությունները, որ ձեզ ճանաչում են, որ դուք կատարել եք այդ գույքի տնամերձ հողամասի բարեկարգում, գույքը տիրապետել եք, բոլոր տեսակի աշխատանքներ իրականացրել եք, եւ այդ ապացույցները հավաքելուց հետո պետք է ուրեմն ներկայացնեք դատարան համապատասխան հայցադիմում եւ խնդրեք, որպեսզի ձեր սեփականությունը ճանաչվի։ Արտակը վստահ է, որ պապը կտակով իրեն է թողել տունը, բայց կտակը կորել է պապի մահից հետո։ 2007 թվականին դիմում ներգրեցի, չէր պատասխանում նորմալ։ Նոտարը։ Հա, 2011 թվականի հուլիսին դիմում գրեցի արդարադատության նախարարություն, կտակ պապիս կողմից մեր ընտանիքյանով կա թե չկա։ Վերջը փաստաթղթերը բանա ներկայացրեցի բան արդարադատության նախարարությունը եւս ստիպեց նորից գրեց, որ չկա։ Բայց ես չէի հավատում, որ չկա։ Այդտենց 2011 թվականից մինչև 2017 թվականները անդադ գրում է, բայց ես հասկանում եմ, որ իրանք այն փաստից են օգտվում, թե արդարադատության նախարարության պաշտոնյաները, թե նախկին նոտարը, որ բնօրինակը ես չեմ հասցրել վերցնեմ, գրում են չկա։ Կտակի բնօրինակ է մասնավորը։ Դե գնահատացուցի նոտարի աշխատանքով կա ստուգի բացի անցից։ Ինչու եք այդքան վստահ, որ կտակ կա։ Որովհետև ես իմ հանգուցյալ պապին ծնողից պես ճանաչում եմ։ Ցավոք սրտի միակ թորն եմ եղել ես իմ պապի, որ սիստեմատիկ իր հետ շփվել է։ Կտակ առհասարակ ինքը գաղտնի գործարք է եւ կտակարարը շատ հաճախ կարող է եւ չի ուզենալ, չցանկանալ, որպեսզի կտակի գոյության մասին կտակառուն իմանա։ Քանի որ այն բացվում է մահից հետո եւ միայն մահից հետո կարող է ծանուցվել կտակառուն, որ իր անվամբ առկա է կտակ։ Քաղաքացին կտակ է անում նոտարի մոտ, այն պահպանվում է մեկ օրինակը նոտարական արխիվում, իսկ մեկ օրինակը տրվում է կտակարարին։ Տվյալ նոտարում մոտ որ կատարված է կտակը, ծանուցում է կտակի գոյության մասին, եթե անգամ նա չգիտի եւ անձամբ չի ներկայացել, այնուամենայնիվ նոտարի կողմից նման միջոցներ են ձեռնարկվում, որպեսզի կտակառուն տեղեկանա կտակի գոյության մասին եւ իր իրավունքը 6 ամսյա ժամկետում, մահից 6 ամսյա ժամկետում իրացնի։ Ներկայանում է նոտարական գրասենյակ եւ այնուհետեւ շարունակում է գործընթացը։ Կտակը հայտնաբերելու համար Արտակը տարիներ շարունակ դիմել է բոլոր պատասխանատու մարմիններին։ Պատասխանը նույնն է՝ նման կտակ գոյություն չունի։ Քանի դեռ այն հայտնաբերված չէ, Արտակը կարող է դառնալ տան սեփականատեր ժառանգություն ընդունելով, բայց այս դեպքում կան նաև այլ հավակնորդներ։ Արտակը կամ Դիլջանին երկու տղեն կամ Ուկրաինայի են այդ աղջիկը նույն թորներ են իմ աղբոր։ Նույն թորներն են։ Ինչու՞ մեկը մյուսից առավել։ Եթե թորները իրանց բաժինը կտան իրան, ես կարամ դեմ կալնեմ։ Ես եմ մնացել հորս ընտանիքից ժառանգը, առաջի ես մարդն եմ, որ մնացել եմ հորս ընտանիքից, որ այդ տուն տեղը վերաբերվում է ինձ, ոչ թե Արտակին կամ 4 մնացած թորնիկներին։ Հիմի Արտակը թե ինքնատեր տալետ տանը, թե Արտակին սորացնում են մարդիկ, ես չգիտեմ, ես Կիևից այդտեղ խաբար չունեմ, բայց ես գիտեմ, որ Արտակը իրավունք չունի, ինչ իրավունքով Արտակը կարա իմ հայրական տունը, քանի այդ տան աղջիկը սաղ է, Մարտիկ Անտոնյանի աղջիկը, որ ես եմ։ Հիմա այդ տան ժառանգությունը այդ տան ամեն ինչը վերաբերվում է ինձ սեփական տան։ Չպետք է ես հրաժարվեմ։ Ես գիտեմ այս սաղի ջևանը տեխնիկաց վախտը մենք էլ օրեն գիտեմ։ Արտակը նովա, թորնիկը, որ նա 4 թորել ունի մերը։ Ես ուզում եմ գամ այնտեղ, տունը գնացեմ իմ վրա, ու թորիցեն ասեմ եկեք ել, գնացեք ել։ Արտակն իր պապի տունն է մնա, թող մնա։ Ես կարամ դուրս անեմ, բայց ես դուրս չեմ անա։ Մեր քաղաքացիական օրենսգիրքը հնարավորություն է տալիս նաև ժառանգությունը ընդունել, այսպես ասած, փաստացի տիրապետման հիմքով։
Եթե այլ բան ապացուցված չէ, ապա ժառանգությունը ժառանգի կողմից ընդունված է համարվում, երբ նա սկսում է փաստացի տիրապետել կամ կառավարել ժառանգված գույքը, ներառյալ, երբ ժառանգը միջոցներ է ձեռնարկել գույքը պահպանելու եւ այն երրորդ անձանց ոտնձգություններից կամ հավակնություններից պաշտպանելու համար, իր հաշվին կատարել է գույքը պահպանելու ծախսեր, իր հաշվից վճարել է ժառանգատուի պարտքերը կամ երրորդ անձանցից ստացել է ժառանգատուին հասանելի գումարները։ Իսկ այստեղ առաջին հետի ժառանգն այդ մասը իհարկե կապ ունի։ Կոնկրետ, ասենք, այդ մորաքույրից համար ինչ ուտան կարող է հանդիսանալ։ Չէ, ձեր մորաքույրը ունի ժառանգության իրավունք։ Ունի 20 տարով ծավալի ցանանթանպես դիմաց դուրս չի եկել։ Նա իմացել է, որ հայրը մահացել է։ Ամեն դեպքում նա համարվում է ժառանգ, բայց եւ այդ իրավունքը ունի։ Նա ինչպես կարող է ժառանգություն ընդունել։ Կարող է հավակնություն ունենալ տան հետ կապված։ Հավակնություններ ունենալ, այո, կարող է, որովհետեւ վերջինս հանդիսանում է ժառանգ։ Եթե կան մահացել են ժառանգատուի երեխաները, որոնք որ մահացել են ժառանգատուի մահից հետո, այս դեպքում ընդհանրապես պետք է ապացուցեն թորները, որ փաստացի տիրապետել է իր ծնողը եւ այդպես ժառանգական զանգվածում ներառի նրա բաժինը, պապիկի բաժինը։ Իսկ եթե կա այլ երեխա, այսինքն ժառանգատուն ունի նաեւ այլ զավակ, անշուշտ նաեւս իր մասնաբաժնով կարող է բնականաբար հավակնել ժառանգական զանգվածի նկատմամբ։ Այն դեպքում, երբ առաջանում է վեճ ժառանգների միջև եւ չեն կարողանում ընդհանուր բաշխում կատարել, թե ում անվան պետք է ձևակերպվի, եթե մեկը հավակնություն ունի ամբողջ գույքի նկատմամբ, իսկ մյուսը ասում է, որ ես էլ պետք է որոշակի փայլ ստանամ, բնականաբար այստեղ արդեն արտադատական կարգով նրանք այդ հարցը լուծել չեն կարող, եթե արկա է վեճ, միայն դա ենթակա է քննության դատարանին։ Ձեր մայրը այս արխիվային քաղվածքի համաձայն հանդիսանում է տվյալ հասցեի համասեփականատերներից մեկը։ Բոլոր մարդկանց մահերից հետո պետք է բացվեր ժառանգություն։ Եվ համապատասխանաբար յուրաքանչյուրի մահից հետո որևէ մեկը իր ժառանգները պետք է դիմեին ժառանգություն բացելու համար, բայց չեն դիմել։ Հիմա այս քաղվածքում վերջին անձը, մահացել է վերջերս, դա ձեր մայրն է եղել, ճիշտ է։ Եվ մահանալուց հետո, մինչև օրս, եւ ակնկալվում է, որ շուրջ 6 ամսվա ընթացքում դուք քայլեր եք ձեռնարկելու այդ ժառանգական գույքի պահպանության համար, ճիշտ է։ Սա ձեզ հնարավորություն կտա, եթե դուք այդ գույքը պաշտպանեք երրորդ անձանց ոտնձգություններից, կատարեք ձեր այդ ժառանգական գույքի հետ կապված բոլոր ծախսերը եւ այլն, սա ձեզ հնարավորություն կտա հետագայում դիմելու դատարան եւ անգամ 6 ամսվա այդ ժամկետը բաց թողնելու բանագրամն էլ, թույլ կտա դիմել դատարան եւ փաստացի տիրապետման հիմքով ձեզ խնդրել, որպեսզի ձեզ ճանաչեն այդ գույքի ժառանգը, այդ ձեր մոր ժառանգության, ժառանգական զանգվածի ժառանգություն ընդունած անձ։ Այսինքն ոչ ամբողջ տան։ Իրեն ուղղորդել ենք, ասենք, մտնեն նոտարով ժառանգություն ընդունեն կան, մենք փաստաթղթեր չպահպանված որպես անշարժգույք բնակելի տունը իրանց կտրամադրենք համայնքապետարանը։ Հիմքերը կվերականգնի էլի։ Եվ չի արել այդպես։ Չէ։ Եթե փորձենք ամփոփել, մենք ունենք երկու լուծում։ Մի լուծումը վերաբերվում է ձեռքբերման վաղեմությանը, որը կապ չունի ժառանգության հետ։ Երկրորդ լուծումը կապ ունի ժառանգության հետ, սակայն թե առաջին լուծումը, թե երկրորդ լուծումը հնարավոր չի սկսել, քանի դեռ չկա այդ հասցեի գույքի վերաբերյալ կադաստրում համապատասխան տեղեկատվություն։ Քանի դեռ կադաստրը ասում է, որ նման գույք հաշվառված չէ, գործընթաց սկսելը անտրամաբանական է։ Դրա համար առաջին հերթին ես խորհուրդ եմ տալիս, թե այս հաղորդման միջոցով եւ թե անմիջականորեն կադաստրի այդ աշխատանքներում փորձել այդ գույքը որպես գույքային միավոր կադաստրում անպայման հաշվառել։ Այս տարիներով ձգվող իրավական խնդիրը հնարավոր է լուծել, ես հավատում եմ դրան, ուղղակի հարկավոր է շատ հստակ եւ կոնկրետ մարմիններին դիմելու ճանապարհով փորձել հասնել հաջողության։ Դրանից հետո առաջարկված իրավական լուծումներից որևէ մեկը կրկին կքննարկվի,
ծանր ու թեթև կարվի, կհասկանանք, թե որքան ապացույցներ հնարավոր է հավաքել իրավական այս կամ այն լուծման համար եւ հաջողության հասնելու համար եւ արդեն կընտրվի լավագույնը։ Դուք ասենք վաղեմության ժամկետով ես պիտի գնամ, դա է այլ շահապահանջում։ Երկուսից մեկը պիտի ընտրեք։ Երկուսից մեկը, բայց այս պահին վաղեմության ժամկետը։ Վաղեմության ժամկետի հիմնավորման համար դուք ունեք բավականին լավ ապացույցներ, որի մասին դուք նշել եք։ Բայց բնականաբար յուրաքանչյուր պարագայում դատարանն է, որը որոշելու է արդյոք ձեր պահանջը հիմնավոր է ծանրության թևի անելու։ Այո, միանշանակ խորհուրդս է, որ հիմք ընդունելով էս մեր քննարկածը, հա, փորձեք այդ քայլերը հերթականությամբ առաջադրեք եւ կարծում եմ հաջողության կհասնեք։ Այն աղջիկը թողա, իր քոր երեխան սկանչի, դիլջանի նճոք, աստակին ճոք, իր պայմանները տնի, եթե երեխեքը որ պայմանին կհամաձայնվեն, որ պայմանին չեն համաձայնվին, նրանք էլ այդքան լավ բարվոք վիճակում չեն էլի, մի քիչ գեղեցիկ չի, որ մեկի վրա անցնի այդ ամեն ինչ, թող բոլորին փայ հասնի, իրանց որոշումը ես կհարգեմ։ Օրենքով սահմանված կարգով դիմեն նոտարին, բացառեն բոլոր հնարավոր վեճերը եւ արտադատական կարգով, նոտարական կարգով այդ հարցը լուծեն, եթե չէ, անշուշտ դատարան է գնալու։ Արտակ, փաստաբանի հետ հանդիպումը օգնեց ձեզ որևէ որոշման հանգել։ Ինչ եք որոշել, ինչ պիտի անեք։ Կենտրոնական թեման լինելու է վաղեմության ժամկետով, քաղաքացիական օրենսգրքի 187 հոդվածով տվյալ սեփականության հարցը լուծել իմ օգտին, նշելով այն փաստերը, որը շարադրեց մեր հարգարժան փաստաբանը, եւ սեփականության իրավունքով որպես մեկ սեփականատեր, միազնյա սեփականատեր, մտածեմ ընտանիք կազմելու մասին։